Armenia բժշկական կենտրոնում տեղակայված գերժամանակակից անգիոգրաֆիկ սարքավորումներով զինված էնդովասկուլյար վիրաբուժության կենտրոնում օրեր առաջ իրականացվել է իր բարդությամբ եզակի 7 ժամ տևած վիրահատություն, որը պահանջում էր ոչ ստանդարտ լուծումներ։ Վիրահատությունը անցավ բարեհաջող, և դա ոչ միայն պրոֆեսիոնալ հիպոկրատի նվիրյալների ջանքերի շնորհիվ, այլ նաև վիրահատության բարեհաջող ընթացքին նպաստել են կենտրոնում առկա իմպլանտների փաթեթը։ Վիրահատության ընթացքը և մանրամասները ֆիքսել է բժշկի մոտ հաղորդաշարի տեսախցիկը։ Այստեղ իրականացվում են բազմաթիվ էնդովասկուլյար վիրահատություններ, սրտի կորոնար զարկերակի ստենտավորումներ, պերիֆերիկ զարկերակների ստենտավորումներ, դիաբետիկ ոտնաթաթի բուժում, և որ ամենակարևորն է, ունենալով այս պահին ամենաառաջատար անգիոգրաֆիկ սարքավորումներից մեկը մեր կլինիկայում, հնարավորություն ունենք իրականացնելու բարդագույն նեյրոինտերվենցիոն վիրահատություններ գլխուղեղի անոթային պաթոլոգիաների հետ կապված, դրանք կլինեն մալֆորմացիաներ, անևրիզմաներ կամ այլ պաթոլոգիաներ, որոնք հաջողությամբ վիրահատվում են, հիվանդները վերադառնում են իրենց ընտանիք։ Նոր ավարտվեց մեր մոտ ևս մեկ այդպիսի հաջող վիրահատություն։ Շնորհավորում եմ մեր բուժանձնակազմին և հիվանդանոցի բոլոր աշխատակիցներին, քանի որ մենք այս պահին ունենք հզորագույն մի ծառայություն, որը կարող է օգնել մեր ազգաբնակչությանը։
Բավականին բարդ кейսեր, բարդ դեպքեր, ու այդ բարդ դեպքը պահանջում էր ոչ ստանդարտ որոշում, որովհետև ոչ մի ստանդարտ որոշումը մենք չենք կարողանա մի կողմից ռադիկալ վիրահատություն անենք, մյուս կողմից էլ դա անենք անվտանգ։ Նույնիսկ գերազանց ածկածրած վիրահատության վերացումից հետո կարար հետո բարդություններներ։ Մենք այդ որոշումը գտանք, մենք այդ վիրահատությունը արեցինք, դա արեցինք իշնորեն նրան, որ արդեն իսկ այս բաժանմունքում ոչ թե մի գործիք կա կամ մի իմպլանտ կա, այլ այդ իմպլանտների շարանը կա, լինեյկան կա, որ մենք կարողացանք ընթացքում այս 3D անգիոգրաֆիայից հետո կարողացանք մենք մեր տակտիկան փոխել ու վիրահատությունը անել։ Ինքը բավականին երկար տևեց, բայց ամենակարևորը, որ հիվանդի համար դա եղավ անվտանգ և բավականին ռադիկալ եղավ այդ։ Ես շատ ուրախ եմ, որ Հայաստանում այդ հնարավորությունը կա, որտեղ նույնիսկ իմ հիվանդանոցում, որ մեր կլինիկայում, որտեղ ես աշխատում եմ, արդեն համարյա 30 տարուց մի քիչ-քիչ, նույնիսկ այդ դեպքը պահանջելու էր երկար քննարկում, և մենք պետք է պատրաստ լինեինք, որ մենք ամեն գործիք, ամեն իմպլանտ ունենք, որ վիրահատությունը կարողանանք վերջացնել։ Հակառակ դեպքում շատ ժամանակ ինչ են անում, մի անգամ հիվանդին պարկացնում են, այդ հիվանդին անում են այս անգիոգրաֆիան, որպեսզի կարողանան ճշտեն բոլոր անատոմատոպոգրաֆիկ այդ չափանիշները անևրիզմայի անոթների հետ, նրանից հետո հիվանդին դուրս են գնում կամ կարա պարկած մնամ, մինչև որ այդ գործիքները պատվիրեն, գործիքները գան, հետո մենք կարողանանք երկրորդ էտապով այդ բանն անենք, բայց մենք մի էտապով կարողացանք անել դրա շնորհիվ։ Ես շատ ուրախ եմ, որ բավականին հաջող ստացվեց։